Արմեշկի մի քանի օր առաջ հեպիդոխն բացության մոտ Ալլահ ակբար բացականչությամբ 12 մարդ սպանվեց։ Փաստացի այդ ամենը տեղի ունեցավ Ալլահի անունով։ Ձեր առաջին զգացողությունները։ Բալե մտածվոնը խաբարը անուն գտած եւ ողորմած ասո իոք շատ ցավալի դեպք է, հատկապես ցավալի նայն է, որ այդ ամենը տեղի ունեցավ հենց այդ կոչով, որը հայտնի է որպես իսլամական կոչ։ Ցավոք սրտի վերջին մի քանի շաբաթների ընթացքում մենք ականատես եղանք մի քանի այդպիսի ցավալի դեպքեր, ինչպես Աֆղանստանում, Իրաքում եւ նաեւ Ֆրանսիայում այդ ֆրանսիական օրաթերթին դիմում։ Այս դեպքերը ցույց են տալիս, որ որոշ խմբեր փորձում են իսլամի անունով հանցագործություն անել եւ ոչ միայն քրիստոնյաների, այլ հենց մուսուլմանների դեմ, եւ ցավալին այն է, որ այս ամենը կատարվում է իսլամի անունով։ Հենց այս դեպքի առաջին իսկ օրը Իրանի իսլամական հանրապետությանը ուրեմն բանաձև հրապարակեց, դատապարտելով այս հանցագործությունը։ Վազ նգահ մարդումի համ մարդումի։ Իսկ Իրանի ժողովուրդ ընդհանրապես դեմ է յուրաքանչյուր բռնարարքի, մշտապես դատապարտել է ահաբեկչությունը, բռնությունը, ինչ անունով էլ որ դա լինի։ Հարցը նրանում է, որ պետք է լուրջ լրջորեն ուսումնասիրվի, թե ովքեր են փորձում այսպիսի բռնարարքներ կատարեն եւ այսպիսի ծրագրված աշխարհի տարբեր կետեր։ اونجایی که در اخبار آمد خود رسانه‌های غربی هم آره متیان در اتوبان می‌جستنده هر آپارا که تیم یوت ترانس ماسین ایت آها بکش نری بارز بس ور نران گوش می‌ن فرانسیا و من آها بک چکان گوشت و چون کاتر ال ایت نران نخواه بس یه غلن سیریایوم کرولن سیریایی بتوتیان دم یه և նրանք բարժություններն անցկացրել նրանք հենց իլիպ խմբի մեջ, որը այսօր ճանաչված է։ داخل مجموعه‌ای که امروز ما اونها رو به نام داعش می‌شناسیم، آموزش نظامی دیدن. Կարող ենք ասել, որ իսլամիստները շատ ավելի մեծ վտանգ ներկայացրեցին իսլամին, քան նույն ծաղրանկարիչները։ Էֆրոդ գերոյի դարը։ Ընդհանրապես ծայրահեղությունը, ծայրահեղականությունը վտանգավոր է իր բոլոր դրսևորումներով, իսկ եթե դա լինի կրոնական, ունենա կրոնական դրսևորում, ավելի քան երբևէ կարող է վտանգավոր լինել։ Մա ֆեյք մկոնիմ համ մեղդարի։ Ծայրահեղություն, այսինքն ոտնահարել խաղաղությունը, բարի դրացիականությունը, համակեցությունը, խաղաղությունը եւ ընդհանրապես դա վտանգավոր է ամբողջ մարդկության համար։ Բայց պետք է ավելացնել նաև սրբաբղծությունը, վիրավորել այլ կրոնների սրբությունները նույնպես կարող է վտանգավոր լինել եւ կարող է ընդհանրապես պատճառ դառնալ լուրջ խնդիրների պատճառ հանդիսանալ։ Շատ կուզեի, որ Ղուրանից հենց այս կապակցությամբ մի դրվագ ներկայացնեն։ Ղուրանը խստորեն այսպիսի մի դրվագ ունի, որ ասում է, որ երբևէ մի վիրավորեք այլ կրոնների եւ այլ դավանանքների հետևորդների սրբությունների։ Ղուրանում բազմաթիվ տեղեր կան այաններ, որտեղ մուսուլմաններին երկխոսության կոչ է անում այլ կրոնների հետևորդների հետ։ اما متاسفانه این کسانی که به نام ساکن نرنگ اوفکر اسلامی آنونو ծայրահեղական քայլերի են դիմում, ծայրահեղ քայլերի են դիմում այլ դավանանքի հետևորդների դեմ, նրանք ընդհանրապես Ղուրանը չեն ճանաչում եւ ընդհանրապես նրանց մեկնաբանությունը Ղուրանից սխալ է։ Ագար դիդե ոչի դար համին ռուսհայե իբտիդայի համ դուք հաստատ հետևել եք այն ցավալի դեպքերը, որ տեղի ունեցան նաև Պակիստանում, որ տասնյակ աշակերտների ահաբեկության ենթարկեցին, սպանեցին ահաբեկչական գործողության ընթացքում, նաև այն ցավալի դեպքերը, որ տեղի են ունեմ Աֆղանստանում, իսկ ինչպես գիտեք, աշխարհի բոլոր մուսուլմանները, նրանք որ ճշմարիտ իսլամին են հետևում, դատապարտել են եւ մշտապես դատապարտում են այս ահաբեկչական գործողությունները։ Շատերը սա քաղաքակիրթ աշխարհի դեմ ուղված քայլ են համարում եւ բնորոշում քաղաքակրթական պատերազմ։ Կատարվածը ինչ էր ես ձեզ ձեր կարծիքով։
Ben benzerim birisi kesani. Biz kartımın derank o ofker kalkakır çünleri patelazmen harçakum esin kalsun mekna banum esamen. İm karsın derank onun etin de patak ne erge portumen esmi jotsal derank irakan asmen. Terevs derank ofker bol ugarkelen ait martkan stastya varşetrelen yev նման գործողություններ են իրենց այսպես ասած ծրագրել որպես կատարեն գուցե եւ նրանք հենց փորձում էին այսպիսի մի մեկնաբանություն այսպիսի մի դելություն ներկայացնել այս ամենից պատերազմի ժամանակ ատեղի ունենում կոնֆլիկտներ այն ժամանակ են տեղի ունենում երբ այլևս կրոնական եւ ընդհանրապես մշակութային ու քաղաքական երկխոսությունը دولت جمهوری اسلامی به عنوان یک حکومت مذهبی باید سکاین ایران اسلامکان هم را به دوتیون یک خصوصیان جاتاکوب نیگره هم منومه یه شتابس بولور گرونری هته وردنین کوچه آنو بول یک خصوصیان خواهوتیان پرچر لوزل ورچر ازنس ایرانون تغییونه چاوی میمیت کنفرانس بورده نرکاین կրոնների հետևորդներ եւ դա բար ապացույցն էր այդ մեծ կոնֆերանսը որ Թեհրանում տեղի ունեցավ որ հենց այսպիսի պայմաններում Իրանի Իսլամական Հանրապետությունը երկխոսության կոչ է անում եւ փորձում է այդ գաղափարախոսությունը երկխոսության գաղափարախոսությունը առաջ մղել Իրանում տարեկան մի քանի կոնֆերանսներ են տեղի ունենում իսլամի եւ քրիստոնեությունների միջեւ բարձր մակարդակին կոնֆերանսներ ինչը նորից ապացույցն է այս տիրողության Ռաջումուրի իսլամի اقداماتی رو که بر علیه Իրանի իսլամական հանրապետությունը բազմիցս դատապարտել է ոչ միայն մսկիտների ոչնչացումը ավերումը այս խմբերի կողմ այլ քրիստոնյաների եկեղեցիների այն այն բռնությունները որ տեղի ունեցան Եզդի համայնքի նկատմամբ Իրաքում Սիրիայում եւ հայտ վերջերս նաեւ պաշտոնյանները հայտարարեցին որ այս ամեն այս բռնությունները բոլորովին կապ չունեն իսլամի քանի որ մենք Իրանի իսլամական հանրապետությունը երկխոսության կողմնակիցն է ուրեմն համոզված է որ մշտապես երկխոսության էջը բաց է մենք միշտ կարող ենք երկխոսել մեր հարցերի շուրջ իսկ նրանք որ քաղաքակրթությունների պատերազմ են հրահերում ահա այն ամենի հետևանք որ մենք տեսնում ենք այդ քաղաքակրթությունների պատերազմի գաղափարախոսության հետևանքն է այդ դեպքում տեղի ունեցածը ինչ էր հոփոլա պատավաճոբ է սոլդատոյ շոմա این اتفاقی که افتاد چی بود؟ حالا مثلا با یک جمله با یک چه این چی بود این اتفاقی که افتاد در فرانس؟ با جانر تربیر این است که کاروه هنس آراچین هرتین هنس ات آنهات نری ات آها بکیش نری هنس آنزنکان این خنتی نری وریرن کنه این کمان که در بیوگرافی اون رو یرگو یخ پاینر آل شگیم اشپس بر հարաբերակվեց ունեին շատ վատ պայմաններում են իրենք դաստիարակվել մեծացել շատ տնտեսական սոցիալական եւ դրանք չեն կարող իրենց ազդեցությունը չունենալ այս հարցում նման խոցելի մարդկանց հեշտ է որպես գործիք օգտագործել որոշակի նպատակներ իրականացնելու համար ինձ թվում է որ նրանք ուղղակի ծառայեցին այն խմբերին որոնք փորձում են քաղաքակրթությունների պատերազմ հրահրել Դուք նշեցիք, որ սրբապղտություն չի կարելի, բայց օրինակ նույն հերթը նաև Քրիստոսին էր ծաղրանկարներով պատկերում, սակայն ազատ խոսքի նկատմամբ արդյոք պետք է կիրառվի նման զենք։ Բնազար մյուս դար ֆարհանգի կը ալան դար ղարբ։ Իսկ յուրաքանչյուր հասարակություն ունի իր խոսքի ազատության իր չափորոշիչները, ինչպես դուք նշեցիք, նույն թերթը, որը վիրավ, ասենք, ծաղրանկարներ էր հրապարակում իսլամի մարգարեի մասին, նույնն էլ Քրիստոսի մասին էր ծաղրանկարներ հրապարակում, բայց նույն հասարակության մեջ կան գոյություն են որոշակի սահմանափակություններ ու արգելքներ,
az խոսքի ազատություն ունի այնտեղ որոշակի սահմանափակում, անսահմանափակ չի։ Որոշ համաշխարհային գլոբալ հարցերի շուրջ օրինակ արգելված է հենց այդ երկրներում, արևմտյան երկրներում խոսել կամ կարծիք հայտնել այդ կապակցությամբ։ Տեսեք, հիմա վերադառնանք Իրան։ Իրանում ազատությունները սահմանափակվում են այն առումով, որ Իրանում չի կարելի վիրավորել Աստծուն և Աստծո մարգարեններին, ու քանի որ Իսլամի տեսակետից ոչ միայն Մուհամմեդ, այլ Հիսուսը մեծ մարգարե, աստվածային մարգարե, և մուսուլմանները պարտավոր են նրան որպես մարգարե հարգել, ուրեմն եթե անգամ աշխարհի որևէ անկյունում Քրիստոսին անգամ վիրավորական որևէ դրսևորում ցուցաբերեմ իր անվան հետ, դատապարտելի է մեր տեսակետից։ Հենց այն ժամանակ էլ, որ այդ Հիսուսի վերաբերյալ ծաղրանկարները հրապարակվեցին, հենց Իրան Իսլամական Հանրապետության որոշ հոգևոր առաջնորդեր առաջինն էին, որ դատապարտեցին օտարարքը։ Մեզ համար սրբապղծությունը և ընդհանրապես կրոնական հավատալիքներին, կրոնական համոզմունքներին վիրավորելը, դա դատապարտելի է։ Ուրեմն այդ առումով Իրանում անթույլատրելի է վիրավորել մարգարեններից որևէ մեկին, դա լինի Մուհամմեդ մարգարեն, թե լինի Հիսուսը, որովհետև Ուրանի տեսակետից Հիսուսը համարվում է աստվածային մարգարե։ Ուրեմն ինչպես կարելի է թույլ տալ, որպեսզի նրան հանդեպ նրան նկատմամբ վիրավորանք, որևէ ձևով վիրավորանք հրապարակ։ Մենք մեր տեսակետից ոչ միայն կրոնական, այլ մշակութային, այլ ազգային վիրավորանքը ընդհանրապես դատապարտելի է։ Չի կարելի նման վիրավորելով մարդկանց ազգային, կրոնական և մշակութային համոզմունքներին նրանց հետ շփվել, խոսել նրանց հետ, երկխոսել։ Ուրեմն մենք չնայած մենք դեմ չենք քննարկումների, երկխոսությունների, բայց դա լրիվ ուրիշ խնդիր է, և ինձ թվում է, չէ պիտի այդ ամենը փոխել մի ուրիշ դաշտ և վիրավորական լեզվով միմյանցել։ Էհանատ به اعتقادات չէ در حوزه اعتقادات فرهنگی باشه، չէ در حوزه اعتقادات دینی باشه، այդ նظر ما خط قرمز و ممنوع։ Իսլամիստները, որոնք վերջին տարիներին հատկապես շատ են հաստատվել Ֆրանսիայում եւ Պաստոն, այդ հանրապետությունը այսպես գրկաբաց նրանց ընդունել է, արդյոք չպետք է առաջնորդվեն այն արժեքներով, որոնք այդ հիմնականին նկատում եմ խոսքի ազատությունը նաեւ։ Հر کسی که در هر جامعه ای داره زندگی میکنه به طور طبیعی յուրաքանչյուր հասարակ մարդ, որ ապրում է որոշակի հասարակության մեջ, պարտավոր է հարգել եւ ընդարկվել այդ հասարակության օրենքներին, یعنی قبول کرده با اون فضایی که در اون جامعه هستش تعامل بکنه و تحت همون قاعده و قانون هم زندگی بکنه. اما من فکر میکنم بیش از اون چیزی که موضوع یک موضوع نوین حسارکوتیان مجیز این کارتی کب دا میکی چه اولی هارت بکه اون ایش تیم نایل تان را بس استوام بار حسارکوتیان مجیز تان را بس بیلا بارانک դատապարտելի եւ շխտելի։ Նույն հասարակություններում, արևմտյան հասարակություններում, որտեղ խոսվում է ազատության մասին, մտքի եւ խոսքի ազատության մասին, նույն հասարակության մեջ դուք չեք կարող անհարգել մեկին, վիրավորել մեկին։ Դա օրենքով դատապարտելի է եւ ոչ միայն օրենքով, այլ հանրային կարծիքը դա չի կարող ընդունել։ Հիմա պատկերացրեք, նույն հասարակության մեջ վիրավորում է մարդկանց սրբություններին և սպասում են, որ այդ անպատասխան մնա։ Իհարկե, ես չեմ ասում, որ պետք է պատասխանը մարդասպանություն կամ հանցագործություն լինի, բայց տեսեք, եթե հասարակությունը ինքը թույլ չի տալիս վիրավորանքը, անհարգալից վերաբերմունքը որևէ մարդու հավատալիքի կամ ազգային արժեքների, մշակութային արժեքների նկատմամբ, ու հանկարծ վիրավորում են այդ մարդու կրոնական սրբությունները, ուրեմն արդյունքն է լինում այն իրավիճակը, որի ականատեսն ենք, չնայած ես ասում, որ դա չի նշանակում, որ
նման իրավիճակում որևէ մեկը պետք է իրեն թույլ տա, որ ցենք տեսնի իր մարդկանց։ Ես մի բան պատմեմ այս կապակցությամբ Իրանի իսլամական հեղափոխության ղեկավար առաջնորդ Իմամ Խոմեյնին եւ Իրանի իսլամական հանրապետության հիմնադիրը նախքան իսլամական հեղափոխությունից առաջ գտնվում էր աքսորված էր Ֆրանսիայում, ապրում էր Փարիզի արվարձաններից մեկում, Նոֆելո Շատոնում։ Ինչպես գիտեք, մուսուլմանները հատուկ պայմաններում պետք է հալալ միս, որ կոչվում է հալալ միս, օգտագործեն։ Սակայն Իմամ Խոմեյնին գտնվելով Ֆրանսիայում, այնտեղ չկար այդ իսլամական ձևի բան, մորթված միսը։ Նրա համար բերում են Բաքուն բերում, ոչխար են մորթում եւ այդ միսից ուրեմն ճաշ են պատրաստում։ Երբ Իմամ Խոմեյնին տեսնում է այդ միսը, տեսնում, ասում է, սա որտեղից է բերել այս հալալ միսը, ասում են, որովհետեւ Ֆրանսիայում չկար հալալ միս, մենք պարտավոր եղանք որ Բաքուն մորթել եւ այն ձևով հատուկ տեսակարգով, որ մուսուլմանները ընդունում են։ Իմամը չմերժում այդ մասին ուտելը, որովհետև ինչու, որովհետև նա ասում է, պարտավոր եք դուք Ֆրանսիայի օրենքները հարգել, որտեղ Ֆրանսիայի օրենքների համաձայն մորթել որևէ անասունի Բաքուն դարքելված է, եւ իմամը հրաժարվում այդ մասից եւ ասում է, որտեղ օրենքը այս երկրում ուրիշ դա չի ընդունում։ اما همین امام اون زمانی که به پیامبر اسلام در یک رمانی حالا امام خمینی երբ اسلامی مارکارین می գրող իր գրքում վիրավորեց խստորեն դատապարտեց դա ինչ եմ ուզում ասել երկրում տիրող օրենքը լրիվ ուրիշ բան է որ մարդիկ պարտավոր են հարգել իսկ հավատալիքները սրբություններին հարգելը մի ուրիշ բան եւ հասարակությունը պետք է լուծում գտնի այս խնդրի համար մեծ հաշվով կատարված ծայրահեղ իսլամիստների ձեռքի գործեր եւ քանի որ նշեցիք որ սրբապղտությունը շատ վատ բաների դեր կարող է տանել կարելի է ենթադրել որ ծայրահեղ իսլամիստներից պարբերաբար կարելի է սпасել նման առարկ البته ما امیدواریم در هر دو طرف قضیه هیچ کدوم از این اتفاقات نیفته ایهان که ویسوان بور بوش میکنل چی پاتای بوش پیرا آکاناتیس کلینگ սրբությունների վիրավորանքի եւ ոչ էլ այսպիսի դաժան վերաբերմունքների, որ տեղ ունեցավ իսլամիստների, ծայրահեղ իսլամիստների կողմից։ Բայց իհարկե այս մեկը ընդհանրապես գոնե այս մեկը այսին վիրավորանք չէ, որտեղ դա ընդամենը այդ ծաղրանկարները վերաբերում էին մի ահաբեկչական խմբի Իլիպի ղեկավարին էր վերաբերում այդ ծաղրանկարը եւ դա ընդհանրապես այսինքն ամբողջ մարդկությունն է դատապարտում այդ ծայրահեղական խմբին, այդ հանցագործող խմբին։ Արևմտյան երկրներում բազմաթիվ են նման դեպքերը, երբ որևէ գրող կամ որևէ ծաղրանկարիչ վիրավորում է սրբությունները որևէ կրոնի։ Բայց հատկապես մուսուլմանների, եթե դա հատկապես եղել է մարգարեների նկատմամբ, բայց մուսուլմանների վերաբերմունք այս կապակցության ոչ ահաբեկչություն է եղել, ոչ սպանություն է եղել, ուղղակի նրանք էլ ցույց են արել, օրինակյան բողոքի ցույց են կազմակերպել այդ արարքի դեմ։ Ասած այն, որ ընդհանրապես մուսուլմանները, նրանք իրենց իրավունքն են համարել այդ արծարծել, այդ ծաղրանկարը հրապարակել, Մուսուլմաններն էլ բնականաբար իրենց իրավունքն են իմ համարել, պաշտպանել իրենց սրբությունները, դա բնական երևույթ է եղել։ Մենք անցյալում ականատեսը չենք եղել այսպիսի սարսափելի մի իրադարձությունների, որ հիմա տեսնում ենք։ Իեք նոկնե դիգամ, կա համը ջո մխամ դար ադամի սոհբաթայ ղամլի տաքիդ բուկունամ բեհեշ, ին հասիշ կե به هر حال درسته که هر کسی در هر کسی تسه کارت نرانو می بور یته بوره به یرگیر ընդունում է միգրանտներ այլ կրոններից, այլ երկրներից, ուրեմն պարտավոր է, եթե դու գիտես նրա
համոզմունքներ, հավատալիքներ ընդունելու ժամանակ, ուրեմն պարտավոր է նաև որոշակիորեն հարգել նրա իրավունքները, պահպանել դրանք։ Եվ ինձ թվում է, օրինակ, բերեմ Իրանի Իսլամական Հանրապետությունը, այսօր մոտավորապես 72 միլիոն բնակչություն ունի։ Իրանում ապրում են մոտավորապես 50 հազար հայ, բայց Իրանի Իսլամական Հանրապետությունը իրեն պարտավոր է ասկում, որպեսի հարգի հայերի, որպես քրիստոնյաների, որպես մի ժողովրդի 50 հազար հոգանոց պարտավոր է հարգել նրանց իրավունքը։ Նրանք բոլոր իրենց արարողություններում, բոլոր իրենց ծիսերում ազատ են, ու նույնիսկ նրանք պետական ապարատուրայում ունեն իրենց ներկայացուցիչը, երկու պատգամավոր, որոնց պարտականությունը պաշտպանել իրենց համայնքների իրավունքները։ Ասած այն է, որ երբ դուք ընդունում եք որևէ փոքրամասնության և գիտեք այդ փոքրամասնությունը ինչպիսի համոզմունքներ ունի, պարտավոր եք նրա հետ հաշվել։ Այսինքն պետք է գտնել ընդհանուր համակեցության կանոններ։ Հաճման համենտոր ասում է դար դարքի մոտավորը։ Ճիշտ նշեցի, միայն փոխստորության փոխմբռնման մթնոլորտում մարդիկ կարող են կողքի ապրել, դրա բար ապացույցը Իրանում հայերի և մուսլմանների համակեցությունն է, որոնք խաղաղ պայմաններում ապրում են կողքի, մեկը մյուսին հարգելով, և իսկ ավելի վառ ապացույցը Իրանի և Հայաստանի դարավոր բարեկամությունն է, որը հիմնված է փոխմբռնման, խաղաղ համակեցության և հարգանքի վրա, փոխադարձ հարգանքի։